Սուրբ Զատիկի նախօրեին պատրաստում եմ չամիչով եւ չրերով փլավ մատուցման շատ գեղեցիկ տարբերակով։ Ջեռոցի համար նախատեսված տարան պատում ենք կարագով, վրան դնում շերտավոր խմոր եւ շերտ-շերտ հավաքում փլավը։ Սկզբից լցնում ենք նախապես խաշած բասմատի բրինձը, ավելացնում կարագի մեջ տապակած չրերն ու չամիչը եւ այսպես երկու շերտ հավաքում ենք փլավը, որից հետո վրան դնում ենք շերտավոր խմոր եւ տեղափոխում ջեռոց։ Չենք մոռանում ավելացնել նաեւ մի քանի կտոր կարագ, այսպես փլավը անչափ հյութալի է ստացվում։ Այս տարբերակով իրոք շատ գեղեցիկ է ստացվում։ Համի մասին խոսքերն ավելորդ են, իսկ տեսքը ուղղակի անզուգական է։ Վերջում վրան ավելացնում ենք կարագի մեջ տապակած չամիչը եւ մի փոքր մեղր ու մատուցում։ Պատրաստեք եւ զարդարեք ձեր տոնական սեղանը, իսկ վերջում չմոռանաք կիսվել ձեր կարծիքով։